Աստվածաշնչում կա մի համար, որտեղ ասվում է, որ դուք պետք չէ զոհաբերեք ձեզ ձեր ուզած բաները ստանալու համար։ Իհարկե դուք պետք է ջանք գործադրեք, բայց դա չի նշանակում, որ դուք պետք է ձեզ հասցնեք այն կետին, որ չունենաք ոչ առողջություն, ոչ էլ անձնական կյանք։ Ժողովողի 3:1-ում գրված է. ամեն բանի ժամանակ կա, եւ ժամանակ երկնքի տակի բոլոր ձեռնարկության համար։ Այսպիսով, ներկայացրեք ձեր ցանկությունները Աստծո առաջ եւ խնդրեք նրանից առաջնորդություն։ Վերջերս ես քարոզում էի նրա մասին, որ մենք պետք է ամեն օր լինենք խոսքի ծառաներ։ Մենք պետք է կարդանք Աստվածաշունչը եւ աղոթենք եւ կարճենք այն խոսքից, որով Աստված մեզ հետ խոսում է, քանի որ դա Աստծո կամքն է մեր կյանքում։ Աղոթենք։ Մենք հիմա աղոթում ենք, քանզի ուզում ենք ծառայել քեզ։ Մենք ուզում ենք, ով Տեր, որ դու մեզ օգտագործես քո գործը կատարելու համար։ Մենք գիտուն չենք, բայց ցանկանում ենք իմանալ քո խոսքը եւ տարածել այն մյուսներին։ Ես հիմա կորտնեմ այս մարդուն, բարեկամներս, այսուհետ քայլեք Աստծո ճանապարհներով։ Տերը օրհնի ձեզ։ Ամեն։